7 վեստոկոս, որը որ նախ վերջին 10 տարիների մեջ արձանագրված ամենաբարձր ցուցանիշն է։ Ու ոչ միայն, 2019-ին Հայաստանում գրանցված տնտեսական աճի ցուցանիշը տարածաշրջանում ամենաբարձրն է։ Իշխանության ներկայացուցիչ Բաբկեն Թունյանն է պնդում, ցուցանիշը դրական է գնահատում, թեև աճի կառուցվածքում ինքն էլ է փոփոխությունների անհրաժեշտություն տեսնում։ Իհեճուկս են կարծիքների, որ տնտեսական աճը ապավել է հիմնականում խաղային ոլորտի կամ մեքենաների հաշվին, մենք հստակ տեսնում ենք պաշտոնական տվյալների հիման վրա, որ ամենաշատը տնտեսական աճի նպաստել է մշակող արդյունաբերությունը։ Արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչն էլ թերացումներն է հերթով տվում։ Դաշնակցությունից Արծվիկ Մինասյանը իշխանության ներկայացուցիչի մատնանշած առաջընթացը չի նկատում։ Այն էլ լուրջ առաջընթացը ըստ Մինասյանի միայն առաջին հայացքից է, երկրորդից արդեն խնդիրներն են երևում։ Տնտեսական քաղաքականությունը գաղափարախոսություն չունի, իներցիոն է, տնտեսության կառուցվածքում էական փոփոխություններ չեն արվել։ Գյուղատնտեսությունն է, ցավոք մենք այստեղ բացարձակ թվով ունենք շուրջ 60 միլիարդ դրամով ավելի պակաս ստեղծված ավելացված արժեք, քան 2018 թվականն է։ Շինարարության ծավալները ստեղծության աճ չունեն։ Կառուցվածքից նաև ըստ Մինասյանի ակնհայտ է, որ ինչպես կառավարություններ խոստացել, տնտեսությունը հանքարդյունաբերությունից դեպի առաջադեմ տեխնոլոգիաների արդյունաբերություն չի շարժվում։ Արծվիկ Մինասյանը նաև պնդում է, իշխանությունը ներդրումների խթանման ուղված քայլեր չի ձեռնարկում, դեռ ավելին օրինագծեր են մշակվում, որոնք վնասում են Հայաստանի ներդրումային գրավչությանը։ Որ նախագծերն են, պարոն Մինասյան, բացի բանկային գաղտնիքից, որ ասացիք, մի քանի հատ էլ կան օրենսդրական նախագծեր, որոնք ներդրումներին վնասում են։ Առանց մեղադրական դատավճիռի գույքի բռնագանձման օրենսդրական նախաձեռնությունն է, անցումային արտարադատություն կոչված ամենատարբեր ուղղվածության գործիքներն են, նախաձեռնություններն են, որ բարձրաձայնում է և շուտով կալու է օրակարգ։ Իշխանություն ընդդիմություն բանավեճը Կենտրոնական բանկի նախկին նախագահ Բագրատ Ասատրյանն է ընդհատում։ Քաղաքականության դիրքերից չէ, ինքը միայն որպես տնտեսագետ է գնահատում։ Նախորդ տարի գրանցված ցուցանիշները հիացմունքի արժանի չեն, թեև 7.6% տնտեսական աճը դրական է, բայց դրա կառուցվածքը Ասատրյանին էլ է մտահոգում։ Գյուղատնտեսությունը մեր մոտ մնացորդային բնույթ է կրում։ Գյուղատնտեսության մեջ խոսես զարգացման, տեխնոլոգիայի, ժանակակից ինչ-որ բաների մասին, անիմաստ է, անհնար է։ Մենք 17-րդ դարից շատ քիչ ենք այսօր տարբերվում։ Կրկին անգամ մենք բախվեցինք նրա հետ, որ ներմուծման աճի ծավալները գերազանցեցին արտահանումը։ Սա բավականին լուրջ է։ Ընդդիմախոսները նաև սպասվող հանրաքվեի մասին չեն մոռանում։ Արծվիկ Մինասյանի կանխատեսմամբ այն տնտեսության վրա բացասական ազդեցություն կունենա։ Բաբկեն Թունյանի կանխատեսումները լավատեսական են։ Գուցե բարձր դատարանում իշխանության մատնանշած ճգնաժամը լուծելուց հետո ներդրումները շատանան, հարցնում ենք։ Եթե մենք տնտեսության մասին խոսում ենք, երևի ամենաառաջին հորիզոնականորման դատական համակարգի որակը ու վստահությունը։ Տնտեսական քաղաքականության մեջ հստակ նպատակադրումներ ու գաղափարախոսություն փնտրող Արծվիկ Մինասյանին Բաբկեն Թունյանը հորդորում է սպասել մինչև հուլիս, երբ հանրությանը կներկայացվի Հայաստանի տնտեսական զարգացման ռազմավարությունը։ Մինասյանն էլ իր հերթին է սպասելու կոչանում իշխանությանը, թող արդյունքներ ունենան, նոր խոսեն։ Կարողացան միմյանց համոզել իշխանության ու ընդդիմության ներկայացուցիչները, կարծես թե ոչ։ Ինչ որպես կառավարության կամ իշխող ուժի ներկայացուցիչ ես հիմա սկսեմ թվարկել բոլոր ընկերները, որոնք դրական են, իմ ընդդիմադիր գործընկերները սկսեն թվարկել բոլոր ընկերները, որոնք որ բացասական են, մենք անվերջ այդ թեման կշարունակենք։ Անետ Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։